Բարև ձեզ, Արեմդյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմդյան Հայաստանի Արդվինի մեջ ավարտին կհասնի ամենամեծ գիրճի վրա կառուցվող ամուրջի նախագիծը։ Ադրբեջանցիները քրավաձու ավիրաձեն Արցախի ջանգաթաղը։ Ավստրալիայի հունական և գիբրական համայնքները կառավարության գոչուղաձեն ընդունելու Օսմանյան գայսրության իրականացուցած ցեղասպանությունները։ Շոշի մեջ տեղահանված դասընթանիք հաստատված է։ Վանի մեջ 5 տարի շարունակ կհետաձգվի հանրային միջոցառումներու արգելքը։ Հացրուտի որմնապակ հրեշտակներով խաչքարի ճակատագիրը անհայտ է։ Արեմդյան Հայաստանի Արդվին նահանգի Արդանուճ գավառին մեջ գտնվող թժողքի ծոր գոչվող գիրճը գտնվի աշխարհի ամենամեծ գիրճերու ցանգին մեջ եւ իր բնական կառուցվածքով հիացմունք առաջացնե։ Շրջանի բնակիչները անհամբեր կսպասեն ծրագրի ավարտին, որու միջոցով նախադեսված է կառուցել աբագյա կամուրջ եւ հարագից կառույցներ, որոնք կմիացնեն գիրճի երկու կողմերը։ 2.5 կիլոմետր երկարությամբ, 200 մետր բարձրությամբ եւ 70 մետր լայնությամբ աշխարհի եւ Արեմդյան Հայաստանի ամենամեծերեն մեկը համարվող գիրճի շրջակայքին նախադեսված են նաեւ արշավներ ու արահետներ։ Որոշ տեղափնակներ, տեսնելով ծորի վերին հատվածի մեջ կառուցված քարե բադերը, բացասաբար կարծագանք են նախագիծին։ Արցախի մեջ կան բնակավայրեր, որոնց մասին երբեք չէ խոսված, որոնց մեկը Մարդագերդի շրջանի ջանգաթաղ գյուղն է։ Ջանգաթաղը խորհրդային դարիներուն գրած է ջինգաթաղ, ջանյաթաղ անվանումները։ Արցախյան առաջին պատերազմի ժամանակ անցած է ադրբեջանցիներու հսկողության տակ ու ավիրված։ Բնակավայրը ազատագրվել է 1994 թվականին ջանգաթաղցիները վերադարձած են դուն ու գյուղին վերադարձուցած իր պատմական անվանումը։ Գյուղի դպրոցի պատմության ուսուցիչ Վրեժ Խաչատրյանի խոսքով գյուղին մեջ ադրբեջանցիները երբեք չեն ապրած, որու պատճառով անոնք գյուղը գրավել է ետ փորձած են հիմնահադակ քանդել այն։ Հիմա դիմացի բարձունքին ադրբեջանցիներն ստացած են, բայց խորհրդային դարիներուն անգամ այդ հատվածը անոնց չէ պատկանած եղած Արցախի գազմին։ Հստակ չէ ինչպես անոնք հայտնված են բարձունքի վրա, երբ կխոսին խաղաղության տարաշրջանի մասին, պիտի հասկանան, որ մեր թշնամին խաղաղություն չուզեր։ Ինչ խաղաղություն, գսե դպրոցի ուսուցիչը։ 2020-ի պատերազմի ժամանակ ջանգաթաղը չէ դադարկված, կանայք ու երեխաները հիմնականը մնացած են գյուղի մեջ, իսկ տղամարդիկ գրված են Արցախի տարբեր ճակատներուն։ Ավստրալիայի Վիկտորիա նահանգի և Մելբրուն քաղաքի հունական և գիբրական համայնքներու նախագահները Ավստրալիայի բոնդական ասոցիացիաներու ճաշնության նախագահաներու աջակցությամբ նամակ ուղարկած են երկրի վարչապետին գոչուղերով կառավարության պաշտոնապես ընդունիլ 1915-1923 թվականներուն Օսմանյան գայսրության կողմէ հայերու, ասորիներու, հույներու և այլ քրիստոնյա փոքրամասնություններու թեմիրակորձված ցեղասպանությունները։ Ինչպես հայտնած է Նեոս Կոսմոսը, այս կաչորդ է 2021 թվականի նոյեմբերի 29-ին ներկայացուցիչներու բալադի գոմ է միացային ընդունված միջնորդության, անով գոչուղված էր կառավարությանը պաշտոնապես ընդունել այս ցեղասպանությունները։ Համայնքներու նախագահները նամակին մեջ բնդած են, որ 2021 թվականի թերությամբ աշխարհ 31 երկիր ընդունած է այդ ցեղասպանությունները։ Նամակին մեջ նշված է ժամանակն է, որ Ավստրալիայի կառավարությունը նույնպես պաշտոնապես ընդունի այս ցեղասպանությունը։ Գոչը փոխանցված է նաև արդաքին գործերու նախարար Մարիս Փեյնին և այլոց։ Շոշի համայնքապետ Էրիկ Աբրահամյանը Արցախ պրեսի տղտագիցի հետ զրույցի ժամանակ ասաց է 44-օրյա պատերազմի ետ մեր գյուղի մեջ տեղահանված դասընթանիք հաստատված է։ Ազատ բնակվոնդի մեջ մոտ 15 տուն ունենք, որոնք վերանորոգել է ետք սիրով կդրամատրենք տեղահանված այլ ընտանիքներու։ Պատերազմական գործողություններու ընթացքին գյուղի մեջ մոտ 100 տուն վնասված է։ Պատերազմը ավարտեն ետքը սկսած են վերականգնման աշխատանքները։ Դպրոցը բարեգարկ է, 99 աշակերտ ունի, 7 տեղահանված ընտանիքներու երեխաներ են։ Մանկաբարձ գաճախ է 29 սան, գյուղի մեջ կգտնվի Սուրբ Ստեփանոս եկեղեցին, որը ուխտավայր է բնակիչներու համար, գյուղի ճանապարհները անմխիթար վիճակի մեջ են։ Արցախ պրեսի զրուցակիցի տեղեկացմամբ շոշը գազաֆիկացված է եւ ապահովված է էլեկտրաէներգիայով եւ ճրամատագարարմամբ։ Վանի մեջ 5 տարի շարունակ հետաձգվող բոլոր տեսակի հանրահավաքներու, երթերու ու մամուլի ասուլիսներ իրականացնելու արգելքը հերթական անգամ 15 օրով հետաձգված է։ Հայտարարության մեջ նշված է, որ արգելքը սահմանված է անվտանգության նկատառումներեն ելնելով, ինչպես նաև հնարավոր ահապեկչական հարձակումները և սատրիչ գործողությունները կանխելու, բնակիչներու կյանքի ու գույքի անվտանգությունը ապահովելու և փրնարարքները դարաձել թույլ չի դալու նպատակով։
Մեր նահանգի վարչական սահմանները ներս 2021 թվականի հունվարի 14-ին մինչև հունվարի 28-ը ներառյալ 15 օրով արգելած բոլոր տեսակի հավաքները, ցույցերը, քայլերթերը, մամուլի ասուլիսները, փողոքի միջոցառումները, ստորագրահավաքները, նստացույցերը, հացադուլները եւ նման այլ գործողությունները գսվի հայտարարության մեջ։ Հիշեցնենք, որ 2016 թվականին սկսած նահանգապետարանի հայտարարությունների մեջ արգելքը հիմնավորված է անվտանգության նկատառումներով կապված քուրդինյալներու հնարավոր գործողություններու կամ անոնց թեմ անցկացվող օպերացիաներու հետ, սակայն երբեմն որպես պատճառ կնշվի կորոնավարակի արընչվող սահմանափակումները։ Խաչքարերու աշխարհի մադեդրի եչել լուսանգար հրապարակած է եւ գրած. Արցախ Հաթրուտ Սպիտակ խաչվանքի որմնափակ հրեշտակներով խաչքարը 1346 թվականին, այս հուշարձանի ճակատագիրը հայտնի չէ, քանի որ գտնվի ադրբեջանական օկուպացիայի դակ։ Լուսանգարը առնված է 19-րդ դարի վերջը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական քորանի բարերքը։ Դեսավորվա գամպողջական դարպերագը ներկայացված է Արեմմդյան Հայաստանի բետական հերուստադեսության բաստունական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։